10 տարի զբաղվել եմ հասարակական գործունեությամբ, բայց ինձ անդադ արգելել են մտնել քաղաքականություն։ Քաղաքականություն մտա պատերազմից հետո, որովհետև արդեն անհրաժեշտությունը կար, ահագին խնդիրներ, ահագին գիտենք ինչերի մեջով է Հայաստանը անցել, եւ դա ստիպեց, որ ես իմ մասնակցությունը քաղաքական դաշտում արդեն ակտիվացնեմ։ Կուսակցությունը գաղափարականն է եւ կուսակցությունը գալիս է մի շարք խնդիրներ լուծելու, բնականաբար ունենք հրաշալի թիմ, ունենք հրաշալի գաղափարական ընկերներ, տրամադրված ամեն տարբերակով երկրի առջև ծառացած խնդիրները լուծելու։ Այդ թվում ես, որ ցանկանում եմ այդ թիմի մի մասնիկ դառնալ եւ միասին գնալ իրոք ապրելու երկիր ստեղծելու։